Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, Ստեփան Ավանյուն աշխատանքային շաբաթը կրկին սկսվել է քաղաքապետարանում խորհրդակցությամբ։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը նախ եւս մեկ անգամ հետաքրքրվել է նախադպրոցական ուսումնական հաստատություններում տիրող իրավիճակով։ Համապատասխան ստորաբաժանման պատասխանատուն նշել է, որ խնդիրներ չկան եւ պարապմունքները իրենց հունով ընթանում են։ Իսկ բացակայող երեխաների թիվը հասցվել է նվազագույնի։ Քաղաքապետը հետաքրքրվել է նաև ընթացիկ այլ աշխատանքներով քաղաքաշինության հողօգտագործման, արտակարգ իրավիճակների, տրանսպորտի եւ առևտրի բաժնի պետը նշել է, որ իրենց ուղղությամբ խնդիրներ չկան, եղածներն էլ համարժեք արձագանք են ստացել եւ լուծվել։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է կատարվել նաև ձմեռային պահպանության ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Քաղաքապետը հանձնարարել է շարունակել բարձր որակով աշխատանքը, առավել ևս, որ ձմռան ավարտին քիչ ժամանակ է մնացել։ Քննարկվել են նաև այլ հարցեր, բաժինների պետերը ստացել են նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը։ Պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարը Ստեփան Ավանում շարունակվում է։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ծրագրի ընդհանուր նպատակն է նպաստել Հայաստանում երեխա ունենալը սեռով պայմանավորելու մշակույթի փոփոխությանը եւ հղիության ընթացքում կանխակալ ընտրության ցուցանիշների մակարդակի նվազեցմանը։ Ծրագրի արդյունքում ակնկալվում է փոփոխել երեխա ունենալը սեռով պայմանավորելու խնդրի վերաբերյալ հայաստանցիների գիտելիքները, վերաբերմունքը, ընկալումները, ինչպես նաեւ առնվազն 10%-ով կրճատել պտղի սեռով պայմանավորված արհեստական ընդհատումները։ Հերթական հանդիպման ընթացքում հյուրերը խոսել են այս ամենի մասին, ներկա են եղել Շահագրգի Ռանձինգ, ինչպես Ստեփան Ավանից, այնպես էլ տարածաշրջանից։ Անցած շաբաթ հայ առաքելական եկեղեցին տոնեց տիարն ընթառաջը, Ստեփան Ավանը ավանդույթի համաձայն փոքրինչ առանձնացավ, տոնին հաղորդելով ավանդույթների շունչն ու շքեղությունը։ Ստեփան Ավանի մշակույթի պալատի նախաձեռնությունը ներկայացնում ենք հատուկ ռեպորտաժով։ Ստեփան Ավանում ընտանեկան արժեքները մշտապես առաջնային դեր են ունեցել, այսօր էլ բազմաթիվ են այն ավանդապահ ընտանիքները, որոնք ապրում են հաշտ ու համերաշխ, չխախտելով բնության օրենքներն ու ներդաշնակությունը։ Ֆերդինանդ և Գրետա Վարդումյանները ամուսնացել են 1969 թվականի դեկտեմբերի 20-ին։ Ասում են, այն տարիներին կրակի վրայով չեն ցատկել, այդպիսի ավանդույթ պարզապես չեն հիշում, իսկ ամուսնության առաջին տարին առանձնացել է ճամփորդություններով ու միմյանց առավել մոտիկից ճանաչելու հնարավորությամբ։ Այսօրվա նորապսակների և իրենց միջև տարբերությունները անհամեմատ մեծ են։ Արժե համակարգ է փոխվել, կյանքն է փոխվել, փոխվել են մտահոգությունները, զույգը ցավով է արձանագրում, փոփոխությունները ամենևին էլ այսօրվա սերնդի օգտին չեն։ Դե հարսանիքի օրվանից մենք որոշել ենք հարսանիքից հետո ուր գնանք։ Շատ տեղեր են գնացել, սկզբից Լենինգրադ են գնացել, տուն վարձեցինք, երկու ամսով մնացինք, Լենինգրադը լրիվ ուսումնասիրեցինք, Լենինգրադից հետո գնացել ենք Ռիգա, Ռիգայից հետո եկել ենք, աշխատանք տուն տեղ, հետո ընտանիքներով տարբեր տեղ ենք գնացել, քանի անգամ գնացել ենք Պրիբալտիկա։ Ինչ որ կյանքում եղել է վայելելու, մենք վայելել ենք։ Այս ընտանիքում առաջին բանը, որ առանց մատնացույց անելու ակներև է, դա համերաշխությունն է։ Երջանկությունը ասես տան ամեն անկյունում է, իսկ սերը միմյանց նկատմամբ չի մարել, վստահեցնում են Վարդումյանները։ Միմյանց ճանաչել են մանկուց, նախարևաններ են եղել, հետո էլ կյանքը դասավորվել է այնպես, ասես ինչ որ մեկը նախապես գծագրել էր այն ճանապարհը, որն անցնում է այսօր այս ընտանիքը։ Երեք երեխա է լույս աշխարհ եկել այս տանը, երկուս աղջիկները ինչպես կարգն է ամուսնացել են, իսկ ազգը շարունակող է ընտանիքի որդին, մնացել է հայրենի օջախում, ընտանիքին պարգևելով ամենամեծ երջանկությունը՝ թորնիկի քաղցրությունը։ Ես նախանձեմ եմ, Միչայելոտ, նախանձել եմ, որ իմ տղան էլ իր տղայի թևից բռնած զբոսայգում քայլի, ես էլ կողքից նայեմ, ու այդ երազանքս կատարվեց իրոք, և ամենամեծ ցանկությունը մեր երկուսիս այդ է եղել։ Հիմա փառք Աստծո, ափսոս, որ մանկապարտեզում եմ։ Հարցին, թե որն է երջանկության գաղտնիքը, ամուսինները պատասխանում են առանց երկար մտածելու ու կարծես համակարծիք՝ ջերմությունը ընտանիքում։ Տան տղամարդու խոսքով ամեն բան նախ եւ առաջ կախված է կնոջից, որպեսի հայ օջախի ծուխը չմարի, տան սյունը, կինը պետք է շատ ջանքանի։ Երջանկության գաղտնիքը ընտանիքի ջերմությունն է, ուրիշ ոչ մի գաղտնիք չկա։ Եթե ընտանիքում ամեն ինչ հաշտ համերաշխա, ամեն տեղ ցանկացած տեղ է,
Ջերմությունը շարունակում է, էլ աշխատանքը մեր շրջապատում է։ Նրանք, ովքեր այս օրերին կրակի վրայով են ցատկում ու նոր են մուտք գործում ընտանեկան կյանք, Վարդումյանների կարծիքով դեռ շատ բան պիտի հասկանան, շատ բան տեսնեն։ Մանկավարժի եւ շինարարի այս ընտանիքի ավակ ներկայացուցիչները նորապսակներին ներդաշնակություն են մաղթում եւ այնինչ ունեցել են իրենք։ Ցանկանան, որ մեր նոր սերունդը եւս ապրի այնպես, ինչպես մենք ենք ապրել, աշխատանք ունենան, հնարավորություն ունենան իրենց երեխաներին ապահովեն։ Ֆերդինանդ եւ Գրետա Վարդումյանները մեզ հրաժեշտ են տալիս, իսկ մեր ու հեռուստադիտողի առջև բացվում են մի նոր տանդերներ՝ Ստյոպա եւ Ռիմա Հակոբյանների հարկի տակ ենք, բոլոր նրանք, ովքեր երջանկության հարատեվությանը չեն հավատում, այս տան ոչ մի անկյունում տեղ չունեն, այս տան հիմքերը ասես սիրուց են, ինչպես Հակոբյանն է ասում, քարի մի կողմը կոշտ է լինում, մի կողմը կակուղ, իրենց ընտանիքում կակուղ եւ միայն կակուղ, 40 տարի առաջ միավորված զույգը դժվարացավ գշտություն հիշել, երջանիկ պատմություններ ինչքան ուզեք։ Երջանկության գաղտնիքը ո՞րն է քո կարծիքով։ Երջանկության գաղտնիքը փոխադարձ սերն է, փոխադարձ համաձայնությունը, որ ամեն մի հարցի շուրջ վիճաբանություն չկա, կա հարգանք։ Ժողովուրդ ասմակարի մի կողմը կոշտ է լինում, մեկը կակուղ։ Այդ կոշտ ու կակուղը մեր ընտանիքում չի եղել, միշտ կակուղ է եղել, եւ մենք անընդհատ հարգել առ այսօր 40 տարի հարգանքը եղել է, մեկիս խոսքը մյուսը պարտադիր կատարելա։ Կակուղը կակուղ, բայց հիմա իմանանք, թե ինչպես է հաջողվել երիտասարդ Ստյոպային Թիֆլիսից անգլերենի ուսուցչուհուն հարց բերել Ստեփանավան։ Ստյոպա ջան, մենք ինչպես ծանոթացանք, ինչպես ամուսնացանք, խնդրեմ պատմիր։ Լսեցիր իմ ասածը։ Ռիման աշխատում էր 4-րդ դպրոցում անգլերենի ուսուցչուհի։ Աշխատանքի բերումով ես գուզակցյան շրջկում էի աշխատում, պատասխանատու աշխատող։ Դպրոցները մեր բաժնի հսկողության տակ էին։ Որ գնաց մի օր դպրոց, տեսա իրան, հավանեցի, հետո հետաքրքրվեցի, տեսա, որ հնարավոր է, որ մենք ընտանիք կազմենք, հանդիպումներ եւ այլ, եկանք ընդհանուր հայտարարի ու ամուսնացանք։ Ինչ վերաբերվում է Տրնդեզի ավանդույթին, ապա ի տարբերություն նախորդ զույգի Հակոբյանները հիշում են նման բան, բայց իրենք կրակի վրայով չեն ցատկել, ասում են ավանդույթային տարիներին ավելի շատ հատուկ էր գյուղական բնակավայրերին։ Բայց ես քաղաքում եմ եղել, քաղաքում նման բաներ չի լինում։ Թիֆլիսում եմ մեծացել, Թիֆլիսում եմ ապրել, Երևանում ավարտել եմ, ընդհանրապես քաղաքում չէին թռնում, ճիշտն ասած։ Մեկ որդի հարսը թորնիկները, ահա այս ընտանիքի երջանկության բանաձևը, սկեսուրը ամեն մեծ ու փոքր առիթով ջանում է հարսի շնորհքները ցույց դնել, հպարտանալ թորան ձեռքի աշխատանքներով, բայց ամենից առաջ Հակոբյանները խոսում են իրենց որդու մասին, հետո ավելացնում. ամեն դեպքում սիրելի ու տաղանդավոր են բոլորը։ Չասեք, ասում եմ, շնորհալի թորնիկ ունեմ, հատկապես այս նկարները տեսնում եք, 10 տարեկան երեխան է նկարել։ Ցուցահանդեսում հանրապետական, ոչ թե առաջի, երկրորդ, երրորդ, այլ հատուկ մրցանակ է արժանացել։ Թորնիկ սա չեն հավատացել, որ երեխան կարող է այդպիսի բան հենց տեղում ասել են, դե պատրաստիր, պատրաստել է ու իրան կապշել են, բոլորը զարմացել են, որ այդքան շնորհալի երեխա է, ստեղծագործող, իմ հարսիկն էլ շատ ստեղծագործող անձնավորություն է, տղաս նույնպես, ու համատեղ լավ ընտանիք են կազմել։ Հարցին, թե որտեղ են ավելի շատ սխալվում այսօր վազույքերը, Հակոբյանները պատասխանում են, շատ հաճախ շտապում են, հաճախ պարզապես հարցերի շուրջ համաձայնության չեն գալիս, ամուսնանալուց առաջ պետք է լավ մտածել։ Եթե ամուսնական զույգ են դառնում, կա ընտանիք պետք է կազմեն, ապա պետք է հասկանան, որ իրար փող հասկացողություն պետք է լինի, փոխհմբռնում պետք է լինի, եւ ամենակարևորը սեր պետք է լինի ընտանիքում։ Պատահական ամուսնությունը դա ամուր ընտանիք չի կարող լինել, ինձ այդպես է թվում։ Եվ ամուսնու խորհուրդը։ Դու ինչ ես, ինչ խորհուրդ կտայր երիտասարդ ամուսիններին։
Երիտասարդ ամուսինի համար առաջի հարցը փոխադարձ սերն է, փոխադարձ հարգանքը, փոխադարձ ամեն ինչ։ Եթե նրանց մեջ կա համաձայնություն, ընտանիքը ամուր է, ընտանիքը պինդ է, ընտանիքը հարատև է։ Ես երիտասարդ ընտանիքներին համար մեկ հարցն էլ նյութականն է, գաղտնիք չի։ Այսպիսին է Ստեփան Ավանը, որտեղ ավանդույթները իրենց տեղն ունեն եւ պատահական չէ, որ տիարն ընթարաճի նախորեին արդեն Ստեփան Ավանի մշակույթի պալատը սկսեց տոնի նախապատրաստական աշխատանքները, դրանտեզին հատուկ ուտեստների պատրաստմամբ Ստեփան Ավանում սկսվեց տոնը, Ստեփան Ավանի գաթա, փոխին, ծաղան, ցալվա եւ այլն, ամեն բան ինչպես կարգն է։ Մենք հայերը շատ հյուրասեր ժողովուրդ ենք, շատ սիրում ենք հյուր ընդունել, հյուրասիրել։ Եվ տիարն ընդհարաճի տոնը մեզ համար կրկնակի առիթ է հյուրեր ընդունելու, հյուրասիրելու։ Տիարն ընդհարաճ նշում են հիմնականում նորապսակ ընտանիքները, ինչու չէ նաև նշանված զույգ ունեցող ընտանիքները, սակայն մենք հայերս անկախ այն բանից տանը ունենք նշանված թե ամուսնացած զույգ, մենք տոնում ենք տիարն ընդհարաճը մեծ ուրախությամբ, մեր հայ կանանք շատ են սիրում պատրաստել տերնդեզին հատուկ ուտեսներ, որոնցից է գաթան, խավիծը, աղանձը, հալվան։ Մենք ուզում ենք այսօր ձեզ ցույց տալ տերնդեզին հատուկ ուտեսներ, որը մենք պատրաստում ենք մեծ սիրով։ Գաթաների կան տարբեր բաղադրատոմսեր, նաև անվանումներն են տարբեր ըստ տարածաշրջանների։ Այսօր կփորձենք ձեզ համար պատրաստել մեր քաղաքի անվանական Ստեփան Ավանի գաթան։ Պատրաստում են տարբեր ձևի գաթաներ։ Կան երևանյան, Ղարսա գաթա, Գյումրիի գաթաները։ Մենք Ստեփան Ավանում էլ ենք պատրաստում գաթաներ, որը ես հիմա կներկայացնեմ, շերտավոր գաթան, խորիզով է նա։ Տրնտեզին բնորոշ ուտեստներից է նաև հալվան, մեր հայկական, որը գրեթե բոլորն են սիրում։ Հալվան պատրաստում են հիմնականում ալյուրից, շաքարավազից, յուղով եւ հալած յուղով եւ կարաքով։ Աղանձը դա ծորենի բոված հատիկներն են։ Ծորենը նոր կյանքի սկիզբն է խորհրդանշում։ Աղանձի պատրաստման համար նախ մաքրում ենք, ապա լվանում եւ բովում ենք ծորենի հատիկները։ Տերնտեսի ժամանակ ունենում են կենացար, որը զարդարում են փոքրիկ տարոսիկներով, իսկ տարոսիկները պատրաստում են հետեւյալ կերպ։ Վերցնում ենք փոխինդը, խառնում ենք նրան օշարակ կամ մեղր, այն արագ խառնում ենք, փոքրիկ գնդիկներ ենք պատրաստում։ Պատրաստված ուտեստները հաջորդ օրը տարոսիկների ու կենաց ծառի հետ տեղափոխվեցին Ստեփան Ավանի եկեղեցի, բայց մինչ հյուրասիրությունը նախ եկեղեցական արարողության մասին հոգևոր առաջնորդը կատարեց նորապսակների օրհնության կարգ, ապա խաչքավոր Ալբերտ Ղարաքեշիշյանը շնորհավորեց նորապսակներին, հետո վերջիններից նաև քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից նվերներ հանձնվեցին, իսկ իրենք նորապսակները նախորդին պատրաստված տարոսիկները բաժանեցին երիտասարդներին, տրնդեզի կրակը վառելուց հետո էլ զույգերը անցան ցած Լուիս Քյուրերը հյուրասիրվելու գործին։ Փող, որ ծերը երջանկությունը, ջերմությունը, հաջողությունը ուղեկի լինի ձեր երիտասարդ ընտանիքներին։ Եվ ոչ որ ծերություն լինեք միասին եւ երջանիկ։
Այսպիսով երկով, պարով ու բարձր տրամադրության պատմություն դարձավ եւս մեկ տոնակատարություն, որը շնորհիվ Ստեփանավանի Անդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատի ստեփանավանցիները դեռ երկար կհիշեն։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուզ։ Ստեփանավանի մշակույթի եւ ժամանցի կենտրոնի եւ Ստեփանավանի Քալանթարի անվան պետական գյուղատնտեսական քոլեջի համատեղ ուժերով փետրվարի 12-ին անցկացվել է Սերն է աղբյուր քաղցրության խորագրով միջոցառում նվիրված Սուրբ Սարգսի եւ Սուրբ Վալենտինի տոներին։ Միջոցառման ընթացքում հնչել են Սերը գովերգող երգեր եւ բանաստեղծություններ, ներկայացվել է փոքրիկ բեմադրություն։ Միաժամանակ համառոտ նկարագրվել են նշված սիրո տոների պատմությունները։ Վերջում միջոցառման մասնակիցներին ողջունել են մշակույթի եւ ժամանցի կենտրոնի տնորենը, փոխտնորենը եւ գյուղատնտեսական քոլեջի տնորենը։ Այսպիսին էր Ստեփանավանն անցած շաբաթ, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։